ոչ ոք չի կարող դնել ուրիշ հիմք, քան դրուած այն հիմքը, որ Յիսուս Քրիստոսինն է։ Սուրբ Էջմիածինը մեր հոգեւոր էութիւնն ու ազգային դիմագիծն է, մեր սիրտն ու հոգին է, մեր անցեալն ու ներկան եւ մեր ապագան։ Եղել են ժամանակներ, երբ տարբեր ուժեր ձգտել են սահմանափակել մեր եկեղեցու առաքելութիւնը եւ ենթարկեցնել իրենց շահերին։ Այդ ճանապարհը ցավալիօրէն կործանարար բաժանումներ է բերել ներազգային կյանքում։ Իշխանությունների կողմից սանձազերծված հակաեկեղեցական արշավը լրջագույն սպառնալիք է ազգային մեր միաբանությանը, մեր երկրի ներքին կայունությանը եւ ուղիղ հարված հայոց պետականությանը։